ավելի բարձրացված ընդհանրապես երասոն համաված, որով մեր գործարաններն ավելի հեշտ արտաքին ապրանքաշրջանառություն իրականացնելու։ Իսկ եթե գնահատենք ԵՏՄ-ին, Հայաստան արդեն 2 տարի է, 2-րդ տարին ավարտվեց, հա, դուք ո՞նց կգնահատեք որպես դրական։ Դրական, որովհետև արտահանումները մասնավորապես Եվրասիական տնտեսական միության շուկան արտահանումները աջ է տեղ ունեցել։ Պանկարան, այսօր լրանում է վարչապետի պաշտոնավարման 100-րդ օրը, ինչ եք կարծում, հաջողվեց իրագործել այն խոստումները, որը տվեց պարոն Կարապետյանը, մասնավորապես ազատ հավասար պայմաններ գործարարության համար։ Միաժեքում, եւ դա ոչ միայն ես կարող եմ արտանագրել, այլ նաեւ մասնավոր հատվածն արտանագրում, որ լուրջ դրական փոփոխություններ կա։ Այդ դեպքում ինչու նոր խաղացողներ չկան շուկայում, հին օլիգարխներն են, հին մոնոպոլիստներն են։ Ինչու եք դենց վստահաբար շեշտում, որ նոր խաղացողներ չկան, նոր ներդրողներ կան, նոր բանակցումներ իրականացնում են։ Կարո՞ղ եք կոնկրետ անուններ ասել։ Միջև ներդրողներ չիրականացնեն, վերջացնեն, անունները հնչեցնեն, ճիշտ չէ։ Պարոն Կարոյան, այդ տեխնիկական կանոնակարգը արդեն հունվարի 2-ից գործելու է, իսկ մարմինը այսօր կառավարությունը նոր հաստատել։ Արդյոք կհասցնեն այս քանի օրվա ընթացքում գործարանները իրականացնեն այդ գրանցումները։ Այո, դա շատ պարզ ընդհանրակարգ ենք մենք սահմանել եւ այդտեղ ոչ մի խնդիր չի առաջանում։ Պարոն Կարոյան, տարին ինչ եք կարծում, ինչ տնտեսական ցուցանիշով կփակենք, օրինակ առաջին 10-11 ամիսը 0.6% է ընդհանուր տնտեսական ակտիվության ցուցանիշը, հնարավոր է անկում ունենանք այս տարի կամ 0-ին մոտ իրավիճակ։ Արդյունքները կլինեն դրական, ես կարող եմ արձանագրել, որ աճ ունենք, ու բավականաչափ աճ ունենք արդյունաբերության ոլորտում, մոտավորապես 6-7% աճ կարձանագրենք արդյունաբերության ոլորտում, աճ կարձանագրենք ծառայությունների ոլորտում, աճ ունենք արտահանման ոլորտում։